Ընդհանուր կացարանում ապրող երկու ընտանիքի պատմությունը ներկայացնում իտալացի մեծ կատակերգու Էդուարդո դե Ֆիլիպոն Սիլինդր պիեսում։ Երևանի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում Սիլինդրը բեմադրել է Արթուր Սարիբեկյանը։ Դերասանների խոսքով անկանխատեսելի շրջադարձերով լի գունեղ աշխատանք է ստացվել։ Սիլինդրը այն սիմվոլն է, որ երբ մարդիկ, սովորական մարդիկ, երբ չունեն, թվում է թե նորմալ մարդիկ են, բայց հենց ունենում են, մեր աչքի առաջ մետամորֆոզ են ապրում ու դառնում են ինչ-որ անհասկանալի երևույթներ, այսօր էլ ցավոք սրտի ցիլինդրավորներ կան ու մեզ շրջապատում են։ Համատեղ ապրող երկու ընտանիք կարող է անօթևան մնալ, եթե կարճ ժամկետում չմարի վարձակալության պարտքը։ Պիեսի հերոսներն անսովոր կերպով փորձում են գումար գտնել, տղամարդկանց գայթակղելով նրանց գցում են ռոմանտիկ արկածներով լի ծուղակը։ Կերպարես անունն Անտոնիո է, բնավորության գծերը շատ հետաքրքիր են, ահա որ ամաչկոտ, դրա հետ մեկտեղ ահա որ կոմպլեքսավորված, կյանքում ոչ մի որոշում ինքը միայնակ չի կայացնում, ամեն ինչ մայրիկի հետ է խորհրդակցում, որից մի օր չգիտես ինչ, ինքը որոշում է, որ միայնակ պիտի որոշում կայացնի, ու թե ինչ որոշում է կայացնում, թե ինչ իրավիճակում է հայտնում այդ որոշում կայացնելուց հետո, ես փակագծերը չեմ բացի, ես կուզեմ, որ մեր շատ սիրելի հանդիսատեսը գա ու տեսնի։ Ամեն ինչ լավ է ընթանում մինչև այն պահը, երբ հերթական հաճախորդը խախտում է խաբեբաների մշակած սցենարը։ Պատմությունն անսպասելի ընթացք է ստանում։ Դերասանների խոսքով կերպարները տարբեր են, յուրաքանչյուրն իր ասելիքով հանդիսատեսը պետք է վերցնի այն, ինչ ճիշտ կլինի իր համար։ Ես մարմնավորում եմ մի կերպար, որ երկար մեր փորձերի ընթացքում որոշեցինք, որ նախկին դրամատուրգ շատ վատ չստացված դրամատուրգ է, որ աչք է փակում այն ամեն ինչի վրա, ինչ որ անում է կինը, ստիպում են կամ ինքնակամ անում, այդպես ծիծաղաշարժ մի մարդ։ Սիլինդրը սկսվում է որպես անլուրջ պիես, շարունակվում որպես ֆարս և ավարտվում որպես աբսուրդ։ Դրամատուրգն այն գրել է 66 տարեկանում, և պիեսում տեղի ունեցողը ոչ թե երիտասարդ, այլ արդեն փորձառու բազմաթիվ հաջողությունների հասած մարդու եզրակացությունն է։ Էլեն Սարգսյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։